Քվեարկությանը մասնակցելու համար քո անունը պիտի լինի ընտրողների ցուցակում։ Համոզվելու համար ստուգիր քո կամ այլ անձի տվյալները ընտրողների ցուցակներում հետևյալ տարբերակներից որևէ մեկով։ Հունվարի 9-ից այցելիր քո տեղամասային կենտրոն, որտեղ փակցված կլինեն ընտրողների ցուցակները։ Այցելիր election.am կայքի ընտրողների ռեգիստր բաժին որոնման հնարավորությամբ կամ police.am կայք ներբեռնման հնարավորությամբ։ Հարցերի դեպքում զանգահարիր ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության թեժ գիծ 53 32 73 հեռախոսահամարով։ Եթե ցուցակներում քո կամ այլ անձի տվյալները բացակայում են կամ առկա են անճշտություններ, ապա մինչև փետրվարի 13-ը քո կամ այլ անձին վերաբերող անճշտությունների վերացման համար դիմիր ոստիկանության անձնագրային և վիզաների վարչություն կամ քո հաշվառման վայրի անձնագրային ծառայություն։ Ընտրողների ցուցակներում քեզ ընդգրկելու համար դիմիր հաշվառման վայրի անձնագրային ծառայություն ցանկացած ժամանակ, մինչև քվեարկության ավարտը։ Ընտրողը կարող է ընդգրկվել ընտրողների միայն մեկ ցուցակում և միայն մեկ անգամ։ Գտիր քո անունը ընտրողների ցուցակում։ Ստուգիր, որ ընտրես։